Ուզում եմ հարց տամ բոլոր հայաստանաբնակ հայերին։ Հայաստանի Հանրապետությունում, այսինքն Հայաստանի Հանրապետությունը գլխավոր դատախազ ունի, թե չէ։ Հասարակ հարց։ Ունի գլխավոր դատախազ։ Մի հատ կհուշեք, ով է այդ դատախազը։ Այն բալետ պարողը, հա։ Հիմա ուզում եմ հարց տամ բալետ պարող գլխավոր դատախազուհուն Աննա Վարդապետյան։ Տիկին կամ օրիորդ Վարդապետյան։ Եթե տիկին եք կամ օրիորդ, ես այդտեղ մեղավոր չեմ։ Դուք էլակ հայտարարեցիք, ասեցիք Ալեն Սիմոնյանը որպես ազգային ժողովի նախագահ, երբ որ թքեց Հայաստանի քաղաքացու վրա, դրա մեջ հանցակազմ չկա, քանի որ թուքը, բերանից դուրս եկող թուքը, դա բնական ճանապարհով արտադրված հեղուկ է։ Ճիշտ է։ Հիմի հարց քեզ, օրիորդ կամ տիկին, էլ եմ ասում, եթե օրիորդ ես, մեղավոր չեմ, եթե տիկին ես, էլ մեղավոր չեմ։ Դպրոցականը, եթե ձեր պնդմամբ թքել է Նիկոլ Փաշինյանի ավտոշարասյան մեքենաներից մեկի վրա, դրա մեջ դուք որտի՞ց եք հանցակազմ գտել, հա։ Ինչի՞ այդ երեխու թուքը թույնավոր էր, ասել մեր Գեղարքունիքի մարզի ժողովուրդ։ Թույն կար մեջն, հա։ Ալենի թուքը մաքրամաքուր էր, որ թքում էր Հայաստանի քաղաքացու վրա։ Հա։ Դպրոցական երեխա եք դատում, որ թքել է վարչապետի ավտոյի վրա, այսինքն երեխան, որ թքել է ավտոյի վրա, մեղավոր ա, բայց ազգային ժողովի նախագահ, որ թքել է գերագույն արժեք մարդու վրա, մեղավոր չի։ Էդ էսա քո արդարադատությունը, հա։ Այ Նիկոլա ստրուկ, Նիկոլի ստրուկ, դուք բոլորդ Նիկոլի ստրուկներն եք։ Ձեզ Կարաբաս Բարաբասի պես օգտագործելու է, լաթի պես սրբի իրա քաքոտ հետանցքը ու շպրտի են կողմ։ Բայց դուք պետք է պատասխան տաք ձեր արած ու չարած քայլերի համար։ Կամ մի հատ նախկին երիտասարդ պիծակ կար, այն որ արծմիրծինկի դվեպիրծինկի, որ ասում էր՝ քարը վերցեք, տփեք կաթրիկոսի գլխին, թո մեռի։ Այդ դրա ասածի մեջ հանցակազմ կար, թե չէ, բալետ պարող գլխավոր դատախազ։ Հարց։ Բռնության կոչ կար դրա մեջ։ Հանցակազմ։ Հելակ հայտարարիք, որ հարուցվել է քրեական գործ։ Մեղադրյալն ո՞վ է։ Չկա մեղադրյալ։ Բախի չկա։ Հա։ Բան չեք նեղանում, որ ես, մյուսն, մյուսն, իրա բերանք բացի, ձեզ կասի բոզի վաստակներ։ Հա։ Հասարակ հարց։ Ընտրովի արդարադատությունը, հա, ձեր մոտ կայանում։ Ոնց է ալնեմը տենց։ Հասարակ հարց։ ՀՀ քաղաքացին հարցազրույցի ժամանակ ասեց՝ քարը վերցեք, տվեք կաթրիկոսի գլխին, ջարդեք։ Բռնության կոչ կար դրա մեջ, թե չէ։ Կար, չէ։ Կար։ Հարուցվեց քրեական գործ ձեր հիմնարկի կողմից։ Մեղադրյալն ո՞վ է, ո՞ւր է։ Բա դպրոցական երեխեն, որ խոռոփել է մեքենայի վրա, մեքենայի ժեշտի վրա։ Դուք հանցակազմ եք գտել դրա մեջ, չէ՞։ Պահ շարժումներով, մասիկներով։ Բայց որ ազգային ժողովի նախագահ վիբրատորյան Ալենը թքեց ՀՀ քաղաքացու վրա, հանցակազմ չկար։ Հա։ Այդ վաղ թուքը բնական ճանապարհով դուրս եկավ Ալենի բերանախոռոչից։ Բա հետո չեք զարմանաք, որ կսեմ ակտիվ մասնակցեմ ձեր հմենու ընտանիքի բազմացմանը, ոչ տրադիցիոն համակարգով։ Ձեր դուր չի գա։ Ձեր դուր կարող է գա, պրոստը ես այդքան անճաշակ չեմ։ Գլխավոր դատախազուհի, մենակ բալետ պարելով երկրի դատախազ չեն ելնում։ Եթե դու իրոք արդարամիտ դատախազ ես եւ օրենքի տառին համապատասխան, ապա պետք է հիշես ոսկե կանոնը՝ օրենքի առաջ հավասար են բոլորը։ Հասկացա՞ր։ Դե գնա բալետդ պարի։ Գնա։ Գնա։ Գորի։ Քնձղ։